Թրչում եմ բնականաբար։ Ինչու՞։ Եթե մի կենթանի թռնել գիտի, ուրեմն թրչում է նաև։ Իսկ այդ դեպքում ինքը ինչու՞ է քայլում։ Նույն արծիվն էլ է քայլում, բայց թրչումն է համարվում, թրչումների դասին է պատկանում համը։ Թրչուն, կենթանի, երկուսն էլ թրչունները կենթանի չեն։ Չգիտեմ։ Թրչուն։ Ինչու՞։ Ինչու՞ թրչում եք։ Չգիտեմ։ Հավա թրչուն է, իհարկե։ Դեպքում ինչու է քայլում։ Դե որտեղ ցանկացած թրչուն կամ կենթանի քայլում է։ Կենթանի։ Դեպքում ինչու թևեր ունի։ Որ մեզնից տարբերվի։ Թրչունը կենթանի է նաև։ Ինչպես կբացատրեք դա։ Բոլոր ոնց թրչուն ամ կենթանի է, դա դասակարգումն է որպես թրչուն։ Լողացող, թրչող։ Կենթանի։ Իսկ դեպքում ինչու թևեր ունի։ Դա տարածակ է կենթանիների։ Հավը թրչուն։ Չափային։ Որովհետև միակ կենթանիներից է, որը չի կարողանում թռչել։ Ինչից է պատրաստած ձեզ ծուփի կատրը։ Դժվարանում եմ պատասխանել։ Ծիտը կաչ չունի։ Ծուտի կաթից։ Ծուտի կաթից։ Շոկոլադից թռչնի կաթ։ Ծիտը կաթ չունի։